tabii dışarıda şey. Temprel maydanoz da. Peki porsel hatta hat kenabgelen hangamankները ներկայացրեցին այսօր իմ մոտ բավարարությունն է արդյունքի դառնում որտեղ դուք դուք չեք նստում։ Ճանկերս եմ ասում, բայց ինչը Մինոբի բանալցան։ Հիմա կարծիքի դա բացարկի մասին։ Հանգամանքները չեն քննա։ Անուն ուզում եք դրեք ինքնաբացար, ոչ ինքնաբացար, ինչ ուզում եք դրեք։ Այդ միջնորդության շրջանակներում ես դիրքորոշում եմ հայտնում, խնդրում եմ լսեք ուշադիր։ Հատկապես ամեն հանգամանքի պետք է հիմա անդրադառնալ։ Որը որ ես ներկայացրեցի այսօր եւ որը որ ներկայացվել է ամսի 29-ին ձեր կոմիտեի կայացած որոշման շրջանակում։ Հիմա խնդրում եմ հարգելի դատարան, ազնվորեն ինձ հայտնել հետագա նախորդ միջնորդության քննարկման շրջանակները, որը որ որպես նոր հանգամանք ներկայացրել է առողջական վիճակը, ոչ թե վատթարացումը, այլ առողջական վիճակը, որպես հանգամանք ներկայացրել են այդ հանգամանքը, որ պարոն Հովսեփյանի մոտ կարող է առաջացնել կետոցիտոս կոմա։ Ազնվորեն խնդրում եմ այդ հարցին պատասխանել։ Ներկայացնում եմ։ Ես նախաշահում եմ ձեզ, որ դուք փորձում եք արդեն իրավունքի չարաշահում կատարել։ Հնարավոր է, որ ձեզ հնարավորություն չտրվի շարունակել ձեր կարծիքը հայտնելը եւ նման սանկցիա կիրառել ձեր համար, հա։ Իրավունքի չարաշահում եք փորձում դուք հիմա կատարել եւ ինքնաբացարկի միջնորդության վերաբերյալ կարծիք հայտնելու անվանտակ դուք պատրաստվում եք միջնորդություն ներկայացնել կամ շարունակել։ Քրեական դատավարության նախորդ օրենսգրքի փոփոխություններով որոշակի ուրեմն փոփոխություններ կան այս առումով եւ ձեզ օրդորում չէ չարաշահել անձ գալու ձեր իրավունքը։ Խնդրեմ, ես ուրախ եմ, որ իմ քրեական դատավարության, այսպես ասած, քրեական դատավարության վերաբերյալ ես ուսումը եւ գիտելիքները ստացել եմ պրոֆեսոր Համբարյանից։ Ես շատ ուրախ եմ իրական մեր քրեական դատավարության վերաբերյալ պատկերացումը շատ կարևոր է։ Ես իրականում այդ հարցը հետևորական եմ ներկայացնում։ Ուրեմն կետոցիտոս կոմայի վերաբերյալ ես նախորդ միջնորդության ժամանակ հանգամանք դիմեց նոր չեմ ներկայացրել։ Դա ֆիքսեն շատ հստակ է հասնում։ Ես նախորդ միջնորդության ժամանակ հարգելի դատարան չեմ ներկայացրել այս հիվանդության պայմաններում ինչպիսի հետևանքներ կարող է առաջացնել։ Ես չեմ ներկայացրել դա։ Դուք քննարկման առարկա դա չեք դարձել։ Ես այսօր եմ դա ներկայացնում։ Ու դուք այսօր այս միջնորդության, այսպես ասած, քննարկումը թողելով առանց քննության պատճառաբանում եք, որ ես ներկայացնում եմ նույնատիպ հանգամանքներ եւ նոր հանգամանք, որպես այդպիսի չկա։ Հարցը հետևորականն է, նորից ես կետացիտոս կոմայի եւ ծանր հետևանք առաջացնող կյանքի եւ առողջության համար ներկայացրել եմ նախորդ միջնորդության ժամանակ, թե ոչ։ Պատասխանը շատ ակնհայտ է, ոչ։ Դրա համար եմ ասում, որ մոտ այնպիսի տպավորություն է, որ դուք իմ միջնորդությունը չեք լսել։ Հաջորդը, ես ախր այլ հիվանդություններ եմ թվարկում։ Կապված շաքանակագեղձի գերաճի հետ, կապված շաքարային դիաբետով զուգորդված նոր հիվանդության հետ, դիաբետիկ նեֆրոպաթիայի, որը նախորդ միջնորդության ժամանակ ներկայացված չի եղել, սա նույնպես նոր հանգամանք է, որտեղ նոր հիվանդության հայտնաբերում կա։ Դուք ասում եք նույնատիպ հանգամանք է, չէ՞ լուրջ արդյոք դա։ Հիմա ես հայերեն կարդալ չգիտեմ կամ չեմ հասկանում կամ որևէ մեկ այստեղ, ես այլ բան եմ ներկայացնում։ Դուք ասում եք նույնատիպ հանգամանք։ Հագիտակը գիտեք ինչ, ես 2018 թվականին, երբ որ Հայաստանի Հանրապետությունում այս ամբորակ իշխանապողությունը երբ որ տեղի ունեցավ, կրկնում եմ ամբորակ, ես այդ պահից սկսած դեկտեմբեր ամսից Հայաստանի Հանրապետությունում աշխատել եմ, ես չեմ վախենա կկրկնեմ, կասեմ ու միշտ դա կասեմ, բոլոր գրեթե համապատասխան քրեական քաղաքական գործերով, եւ բոլորը դա գիտեն։ Արմեն Գևորգյանի շահերի պաշտպանությունն եմ իրականացրել, Արուշ Արուշանյանի, Արմեն Չարչյանի, Վասլ Մանուկյանի լիքը այն անձանց պաշտպանությունը, որոնք ենթարկվել են քաղաքական հետապնդումներին։ Տեսել եմ այդ քրական գործերով ամեն ինչ, 4 տարի տեսել եմ ամեն ինչ, ես դուք վստահ եմ, դուք գիտեք, որ ես անցել եմ ամեն հնարավոր բաների միջով, որ այս պետությունը տվյալ անձանց համար ստեղծել է։ Բայց ես
խայտարակ իրավիճակ։ Ես երբևէ դեր չեմ հանդիպել։ Ասածս կլինի շատ տարճ։ Ու ես դատական իստերի դահլիճը կվեքեմ։ Ես մի բան կասեմ, վախեցեք Աստծուց հարգելի դատարան։ Եվ ես շատ եմ ափսոսում, որ պետությունը ձեզ հնարավորություն է տվել այդ պատմությանը կերտել։ Պարոն Ալեքսանդրյան, ես ձեզ դառնու չեմ հասնում, կարող եք սանկցիա կիրառել, ես ձեզ տեսնով օրինական դատարան չեմ տեսնում, ի սկզբանե չեմ տեսել, իմ դիտորոշումը պնդում եմ, դուք իմ համար այդպես ուղղակի որպես դատական սանկցիա կիրառում նկատողության տեսքով շարունակում եմ ես, եթե կարող եք ցանկանում եք պաշտպանության կողմից բացել այդ բառը, ոչ, ես միանում եմ։